Ողջույն, Ինֆոկոմի տաղավարում շարունակում են կորակարգային թեմաների վերաբերյալ քննարկումները քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Լուսավոր Հայաստան կուսակցության պատգամավորության տեխնացու Դավիթ Խաշակյանին։ Պարոն Խաշակյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Անվտանգային խնդիրներից սկսենք, սրանք ամենակարևոր հարցերից են, որոնց լուծումները հետաքրքրում է քաղաքացիներին։ Դուք ձեր ծրագրում նշում եք, անվտանգային համակարգի ամրապնդման համար կարևորում եք փաստացի սահմանը պաշտպանական համակարգերի կառուցում եւ ուժեղացում։ Ինչ միջոցներով եք կառուցելու, ուժեղացնելու ունեք հերթականություն քայլերի։ Մենք հասկանում ենք, որ ունենք նոր գոյացած սահման, բացի եղածից, եւ այդ նոր ձևավորված սահմանը ըստ էության ներկայումս պաշտպանված չէ, եւ մենք ունենք հետեւյալ գիտակցումը, որ զուտ հաշվի առնելով մարդկային ներուժը քանակական իմաստով եւ սահմանների կահավորում այն տրամաբանության մեջ, ինչ իրականացվում էր նախկինում, հնարավոր չէ այդ կերպ պատկերացնել։ Այսինքն մենք պետք է ներդնենք ժամանակակից տեխնոլոգիաներ սահմանների վերահսկման համար, եւ այդ տեխնոլոգիաները ենթադրում են եւ անօթաչու թռչող սարքերի կիրառում եւ բազմաթիվ այլ դիտարկում իրականացնող սարքեր, որոնք հնարավորություն կտան, այսպես ասած, զինվոր օպերատորներին հետևել, որպեսի հատում չլինի սահմանի, իսկ այդ դեպքում միջոցներ ձեռնարկեն, որովհետև եթե մենք չգնանք այս ուղությամբ սահմանների կահավորումը տեխնոլոգիական հագեցվածությամբ չտանենք, ապա չենք կարողանա զուտ ֆիզիկապես այդ սահմանները հսկել, ուստի մեր պատկերացում այստեղ սա է, որ պետք է նոր կահավորում իրականացվի եւ նոր տեխնոլոգիա միջոցով։ Այ ինչ միջոցներով եք ձեռք բերելու այդ սարքավորումները անհրաժեշտ, ինչպես եք իրականացնելու կահավորումը, հաշվարկներ ունեք, Հայաստանում պիտի արտադրվի այդ տեխնիկան, թե պիտի ձեռք բերենք, եւ եթե ձեռք բերենք, ապա որտեղից։ Կան շատ սարքավորումներ, որոնք հնարավոր է այստեղ արտադրել կամ արդեն իսկ արտադրվում են, դրանք ենթադրում են եւ ջերմային դիտարկում իրականացնող սարքավորումներ եւ թռչող սարքեր, որոնց մի մասը մենք ունենք, մի մասն էլ համոզված եմ կարելի է դրսից ներկրել, որովհետեւ դրանք ըստ էության հասանելի սարքավորումներ են, որոնք պարզապես պետք է ձեռք բերվի երկրի պատվերով, դա չի կարող մեկ անհատ կազմակերպություն ձեռք բերել, որը նաև ենթադրում է որոշակի օպտիկական տեսահսկողական լուծումներ, եւ դրանց հետ կապված միջոցները պետք է առաջնային դիտարկվեն, որովհետեւ եթե մենք բանակի ֆինանսավորումը չտանենք այդ ուղղությամբ հագեցվածության առումով, ապա այն մարտահրավերները, որոնք ունենք, պարզապես չեն հաղթարարի, եւ հենց այստեղ է, որ մենք ասում ենք, որ այսուհետ պետք է բանակի զարգացումը, հագեցվածությունը խիստ փոխկապակցված լինի մեր գիտական ներուժի հետ, որովհետև հիմա ստացվում է, որ գիտական արտադրությունը մի առանձին ճյուղ է, բանակաշինությունը առանձին ճյուղ է, եւ ընդ որում զբաղվում են բանակաշինությամբ որպես կանոն մարդիկ, ովքեր ժամանակակից տեխնոլոգիաների գործոնը այդքան էլ լավ չեն գիտակցում, հա, սկսած մեր գշպետից։ Պետությունը պիտի այդ պատվերը իջեցնի գիտական համայնքին, թե ինչ է անհրաժեշտ, թե գիտական համայնքն ինքնուրույն պիտի հասկանա ինչ առաջարկել։ Պետությունը, իսկ ավելի կոնկրետ բանակը, ինչու եմ ասում ավելի կոնկրետ, որովհետև երբ ասում ենք պետությունը, մտածում ենք գուցե մի ժամանակակից պատկերացումներ ունեցող նախարար ունենանք, ինքը այդ պատվերը իջեցնի, բայց մենք հասկանում ենք, որ նման խնդիրներով զբաղվում է պաշտպանության նախարարությունը, գլխավոր շտաբը, իսկ այս պահին եղած իրավիճակում, ասենք գլխավոր շտաբի պետի պատկերացումները ժամանակակից տեխնոլոգիաների առումով հասկանալի է, որ շատ սահմանափակ են, ուստի նախ նա պետք է գիտակցի, թե ինչ հնարավորություններ կան, ապա դնի գիտության առաջ խնդիրներ, կարողանա ֆիլտրել, թե որ գիտական հանրույթը կարողանա դա իրականացնել, եթե կան հրաժեշտություն դրսից մասնագետներ ներգրավելու, դա անեն, որովհետև ըստ էության խոսքը չի գնում հեծանիվ հայտնագործելու մասին, եթե մենք խոսենք, ասենք, այդ թուրքական բայրակթարի մասին, ապա կտեսնենք, որ դրանց մասերը հիմնականում ներմուծված են արևմտյան երկրներից, իրենց մոտ այն պարզապես հավաքել են որոշակի կոնֆիգուրացիայով եւ ստացվել է այն, ինչ որ ստացվել է, բայց ասենք գլխավոր գործիքը, որը կա այդ թռչող սարքի մեջ, օպտիկան ներկրում են Կանադայից, որը հասանելի կազմակերպություն է, կայք ունի,
իր գնահատարկն է անում եւ պետությունը կարող է դա պարզապես ձեռք բերել։ Եվ եթե կան մարդիկ, ովքեր կարող են այդ համակարգերը միացնել միմյանց, իսկ այդպիսի մարդիկ վստահաբար կան, եթե ոչ պետական համակարգում, ապա գոնե մասնավորում, մենք այդ պարագայում կկարողանանք նման խնդիրները հեշտորեն լուծել գոնե 2-3 տարվա կտրվածքով։ Պարոն Խաշակյան, բանակաշինության ինչ հայեցակարգ եք առաջարկում, որոնք են այն առաջնահերթ փոփոխությունները, երբ դուք կառավարություն դառնալուն պես կատարելու եք։ Առաջինը իհարկե բանակադարձնել ժամանակակից, վերականգնել նախ այն ինչ որ կորսվել, որովհետև թե հրետանու մասով, թե մեր սպայական պոտենցիալի մասով մենք տեսնում ենք, որ ունենք այս պահին լուրջ խնդիրներ, ուստի մենք ունենք համալրվածության կարիք։ Մյուս կողմից, երբ մենք ամիսներ առաջ այցելեցինք Վազգեն Սարգսյանի անվան մեր ինստիտուտը սպաների պատրաստման, մենք տեսանք, որ պատերազմից հետո, պարտությունից հետո կա որոշակի կոտրված դրամադրություն եւ խնդիր ունենք համալրման սպայակազմի։ Մենք պետք է այս առումով շատ կոնկրետ խնդիր դնենք մեր առջև եւ էականորեն բարձրացնենք սպայակազմի աշխատավարձերը, որպեսզի կարողանանք ներգրավումը իրականացնել նաեւ ավելի մասնագիտական ոլորտներից, որովհետեւ մարդիկ մասնագետները աշխատում են մասնավոր ոլորտներում, ստանում են բարձրին մոտ աշխատավարձ եւ նրանց ներգրավելը բանակում վստահ եմ հեշտ կստացվի զուտ հայրենասիրության իմաստով, բայց հասկանալի է, որ ֆինանսական սոցիալական բաղադրիչ այստեղ լուրջ է։ Ֆինանսական հաշվարկներն ունեք, հնարավոր է բարձրացնել սպայակազմի աշխատավարձը։ Հնարավորություն կա, բայց մենք ավելի շատ դիտարկում ենք դա որոշակի կոնկրետ շահագրգռության մեխանիզմների միջոցով։ Այսինքն աշխատավարձի բարձրացումը դա իհարկե պարզ հաշվարկ է, պետք է պարզապես հասկանալ, որ ոլորտից ենք դա բերում, բայց երկրորդ կարևոր սոցիալական բաղադրիչը, որը մենք դիտարկում ենք, դա սպաների համար բնակարանի ապահովումն է, որի հետ կապված նախատեսել ենք շատ կոնկրետ մեխանիզմ։ Դա հետևյալն է. սպան իր որոշակի տարիների ընթացքում, որից հետո արդեն պետք է անցնի հանգստի, աշխատում է եւ մենք ներդնում ենք վերջինիս համար հիպոտեկային կուտակային համակարգ։ Սա նշանակում է, որ նա կարող է կամ որոշակի տարիքը հատելուն պես արդեն պատրաստի ունենալ հնարավորություն բնակարանի ձեռքբերման, կամ ի սկզբանե ձեռքբերի այդ բնակարանը, բայց պարտավորված լինի շարունակել իր ծառայությունը։ Այսինքն ստացվում է այնպես, որ այդ տարիների հաշվով բաշխված նա ձևավորում է, կուտակում է որոշակի միջոցներ, որը տրամադրում է պետությունը, որը հնարավորություն է տալիս իրեն բնակարան ձեռքբերելու։ Այսինքն մենք այստեղ պետության վրայից թեթևացնում ենք այն բեռը, որ միանգամից պետք է պետությունը մեծ միջոց տրամադրի բնակարանաշինություն իրականացնելու համար։ Ընդհակառակը դա գնում է կուտակային դրամաբանության մեջ եւ սպան նաեւ շահագրգռված է լինում երկար ծառայելու եւ այդ ծառայության արդյունքում ունենում է բնակարան, որը հիմնական մտահոգությունն ու անհրաժեշտությունն է մեր սպայակազմի համար։ Արցախյան հիմնահարցի մասով դուք այս հիմնահարցի լուծման ինչպիսի մարտավարություն եք որդեգրելու եւ ինչ սկզբունքներ եք առաջ քաշելու միջազգային դիրույթում։ Ես նոր բան չեմ ասի, որովհետև հիմա բոլոր քաղաքական ուժերի կողմից հենց դա է լսում ենք, որ պետք է վերագործարկել ԵԱԿ Մինսկի խմբի ամանախագահաների ձևաչափը։ Անշուշտ սա մեր միակ հնարավորությունն է հայանպաստ լուծման անցնելու համար, որովհետև դրա այլ ընտրանքը քառակողմ քննարկումներն են, այսպես ասենք, որոնցից երկու կողմերը Ադրբեջանն ու Թուրքիան են։ Եվ եթե մենք չենք ցանկանում սրան տանել, ապա պետք է ամեն ինչ անենք, որ Մինսկի խմբի ամանախագահաների ձևաչափը վերականգնվի։ Մեզ համար կարևոր եւ առանցքային հարց է Արցախի տարածքային ամբողջականությունը վերականգնելը գոնե լղի մասով, եւ խոսքը գնում է Շուշիի եւ Հադրութի մասին, եւ մենք պետք է հետեւողականորեն միջազգային հարության առաջ այս հարցը բարձրացնենք հետեւյալ կոնտեքստում, որ Արցախի ժողովուրդը ինքնորոշվել է նաեւ այս տարածքում, եւ քանի դեռ քննարկման առարկա է այդ ինքնորոշման եւ Արցախի կարգավիճակի հարցը, ապա դա պետք է դիտարկվի տարածքային ամբողջականության կոնտեքստում։ Սա իհարկե
ավելի շատ բանակցային գործընթացի դետալ է, որ անընդհատ պետք է օգտագործվի, խոսվի սրա մասին, բայց մենք իհարկե հասկանում ենք, որ հենց այնպես խոստանալ, գիտեք, մեր ընտրվելու պարագայում Շուշին ու Հադրութը վերադարձնելու ենք, դա հեքիաթի ժանրից է, իհարկե կան նման քաղաքական ուժեր, որ այդ հեքիաթը պատմում են եւ գուցե կան մարդիկ, որոնք դրան հավատում են, բայց մենք ասում ենք, որ պետք է այս փուլում կենտրոնանանք միայն մեր բանակաշինության վրա, իսկ այստեղ պարզապես հստակ կառուցենք մեր բանակցային ուղին, որովհետև հիմա բանակցային գործընթաց, բանակցային տրամաբանություն ընդհանրապես գծված չէ, եւ պարզ է, որ Ադրբեջանի կողմից մենք հանդիպելու ենք լուրջ դիմադրության, երբ սկսենք խոսել կարգավիճակի մասին, եւ տեսնում ենք, որ նաեւ միջազգային հանրության մեջ այս պահին չկա այդ ընկալումը, որ դա պետք է քննարկվի, եւ դա չի նշանակում ամեն դեպքում, որ մենք սա պետք է թողնենք, ուստի առաջին պետք է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների ձևաչափը վերականգնել եւ բոլոր հարթակներից մեր հնարավորություններն օգտագործել, ասելու, որ Արցախի ժողովուրդը ինքնորոշվել է ամբողջապես այդ տարածքում եւ կարգավիճակը Արցախի պետք է դիտարկվի այս կոնտեքստում։ Դուք նշում եք, որ այդ առումով հստակ մարտավարություն եք իրականացնելու, սա հաշվի առնելով, որ այս տարիների ընթացքում Մինսկի խմբի ձևաչափում Ադրբեջանը երբեք համաձայնության չի եկել ինքնորոշման մասով հայկական կողմի համար ընդունելի տարբերակի համար, ձեր այդ առարկայական խաղակարտերը, ասենք, որոնք են լինելու, որ միջազգային հանրությունը դրանք ընդունի պատշաճ։ Գիտեք, այս իրավիճակում հեռանկարը լուծման տեսանելի չէ, այսինքն եթե մենք այս պահից այս վիճակում նայենք, դա տեսանելի չէ, մենք ունենք կազմականված բանակ կամ թույլ բանակ եւ ունենք մի այնպիսի միջազգային կոնֆիգուրացիա, որտեղ բոլոր գործոնները ի վնաս մեզ են, հնարավորությունը մեկն է՝ սпасել մի պահի, երբ համապատասխան կոնֆիգուրացիա կդասավորվի, որ առաջին հերթին ես ենթադրում եմ, որ պետք է լինի ռուս-թուրքական հարաբերությունների մեջ որոշակի փոփոխությունները, որովհետև այն հարաբերությունները, որոնք կան այսօր, դրանք հնարավորություն չեն տալիս վերանայում իրականացնելու։ Հիմա հաստատվել է մի ստատուս քվո, որը շատ ավելի փխրուն է, քան նախկին ստատուս քվոն, որը շատ ավելի ի վնաս մեզ է, քան նախորդը, եւ քանի դեռ այդ ստատուս քվոն չի փոխվել, դրական բանի սпасել պարզապես պետք չէ։ Ոստի այստեղ չկա մեկ բանաձև, մեկ լուծում, որով ամբողջ հարցը կլուծվի։ Հիմա իշխանություններն ասում են անջատում, հանուն փրկության, եկեք այս բանաձևով առաջ շարժվենք։ Նախ պետք է հասկանալ այդ բանաձևի ամբողջ կիրառման հետևանքները, բայց մյուս կողմից դա ընդհանրապես տրաֆարետ է, այսինքն այդ բանաձևը փորձեն գործարկել, բայց որն է դրա արդյունքը, այս պահին տեսանելի չէ, իսկ դրական արդյունքի մասին ընդհանրապես հիմա խոսելու միտք չունի, առնվազն 5 տարի կանցնի, նոր մենք կհասկանանք ճիշտ ճանապարհով են գնում թե ոչ, այդ ճանապարհով ինչ որտեղ կհասնենք թե ոչ։ Այդ ընթացքում կատարելով դիվանագիտական աշխատանք, այդ ընթացքում կառուցելով մեր դիվանագիտական ճակատը, որովհետև մենք ունենք հստակ դիվանագիտական ուղղություն, պատկերացումներ, ձևակերպումներ, որոնք ընկալվում էին աշխարհի կողմից թե չէին ընկալվում, այլ հարց է, բայց բոլորս խոսում ենք այդ նույն լեզվով, այդ դիվանագիտական ճակատը խարխլվեց, իրավիճակը փոխվեց ամբողջապես, եւ հիմա նոր տրամաբանություն է պետք կառուցել, որպեսզի աշխարհի համար ընկալելի լինել, բայց սա ընդամենը միջոց է, ուղեկցող միջոց է, որովհետեւ դիվանագիտական ճանապարհով որքան էլ ասենք հասնելու ենք սրան կամ նրան, դա ընդամենը միջոց է, եթե աշխարհակաղակական կոնֆիգուրացիան նրան չնպաստի, կմնանք այս ստատուս քվոյով։ Տարածաշրջանում որոշակի շահեր ունեցող գերտերությունների հետ հարաբերություններն ինչպես եք պատկերացնում, օրինակ Ռուսաստանի հետ հարաբերությունների խորացում եք նշում, սերտացում, վերանայում, որ ուղություններով եք դա պատկերացնում։ Նախ ես պետք է ասեմ, որ մեր հասարակության մեջ հիմա երևի ավելի քան երբևէ կան որոշակի հակառուսական տրամադրություններ։ Ես կարծում եմ, որ սա շատ վտանգավոր է, որովհետև երբ մենք խոսում ենք մեր պահանջմունքների չբավարարված լինելու մասին, այսինքն ակնկալում ենք ինչ-որ բան Ռուսաստանից, որը չենք ստացել,
Պետք է հասկանանք, որն է դրա այլ ընտրանքը։ Հիմա շատերը տալիս են ձևակերպում հետևյալ կերպ. Քանի դեռ մենք դաշնակցում ենք Ռուսաստանի հետ, Ռուսաստանն էլ Թուրքիայի հետ որոշակի հարաբերություններ ունի, մենք որևէ խնդիր չենք կարող լուծել եւ անընդհատ գտնվելու ենք դժողի դերում։ Բայց որն է սրա այլ ընտրանքը։ Նախ ակնհայտ է, որ որպես հակադիր բևեր ՆԱՏՕ-ի հետ համագործակցությունը, այս պայն ոչ թե մշուշոտ է, այլ պարզապես տեսանելի չէ։ Այն անգամ Վրաստանի համար տեսանելի չէ։ Վրաստանը քանի տարի բռնել է արևմտյան ինտեգրացիայի ճանապարհը եւ կան աշխատանքներ տարվող ՆԱՏՕ-ի հետ, բայց անգամ Վրաստանի պարագայում չկա ՆԱՏՕ-ի անդամակցություն։ Սա առաջինը։ Երկրորդ, մենք խոսում ենք տարածաշրջանում մի դաշինքի մասին, ՆԱՏՕ-ի մասին, որի ներկայացուցիչը այստեղ Թուրքիան է։ Հետևաբար, եթե Ռուսաստանի եւ Թուրքիայի շահերը ինչ որ պայն համընկնում են եւ հայկական շահերը Ռուսաստանի համար ստորադասվում են, ապա ՆԱՏՕ-ի պարագայում պետք է հասկանանք, որ ՆԱՏՕ-ի ուղիղ դաշնակից անդամն է հենց Թուրքիան։ Եվ այդ ինչի ենք մենք ակնկալում, որ պետք է այս պարագայում ավելի շահեկան դիրքում հայտնվենք, քան եթե շարունակենք մեր դաշնակցային հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Ես սրա տրամաբանությունը ընդհանրապես չեմ հասկանում, որովհետև շատ լավ է համագործակցել արևմտյան պետությունների հետ, խոսել, չգիտեմ, Ֆրանսիայի հետ ավելի խոր ինտեգրացիայի մասին տարբեր ոլորտներում, բայց այդ քանի փամփուշտ ենք մենք ստացել, այդքանի ՆԱՏՕ-յական զինատեսակ ենք մենք ստացել, որ խոսում ենք սրա մասին։ Ուստի ես ինչու շեշտադրումը սկսեցի այստեղից։ Նույնիսկ եթե մենք ունենք խնդիրներ եւ դժգոհություններ, իսկ մենք դրանք ունենք Ռուսաստանի հետ հատկապես այս ռազմական հարցերում, վերջին շրջանի իրադարձություններում, միևնույնն է, որ նա այլ ընտրանքը մեր համար։ Ես դեռևս այլ ընտրանք չեմ տեսնում, ինչը նշանակում է, որ մենք պետք է շարունակենք մեր հարաբերությունները զարգացնել Ռուսաստանի Դաշնության հետ, այն տրամաբանության մեջ, որ դա չունի այլ ընտրանք, եւ փորձելով բալանսավորել այդ հարաբերությունները, այդուհանդերձ արկածախ խնդրություն չփնտրենք, որովհետև հիմա կան ուժեր, որոնք հայտարարում են, ասում են, ՀԱՊԿ-ի հետ եկեք էլ չշարունակենք պայմանագիրը, ԵՏՄ-ի հետ, չգիտեմ, հարաբերությունները խզենք, վստահ եմ, որ հիմա դա անելը կլինի ավելի մեծ արկածախնդրություն, քան պատերազմի գնալներ։ Իսկ հարևանների հետ հարաբերությունների մասով ինչ եզրեր եք տեսնում, օրինակ Իրանի ու Վրաստանի հետ հարաբերությունների խորացման։ Տեսեք, մենք ունենք որոշակի կնճռոտության էջ եւ Իրանի եւ Վրաստանի հետ։ Եվ դա եղավ այն պահից, երբ պատերազմի ընթացքում մենք տեսանք, որ երկու սահմաններն էլ, ցամաքային սահմաններն էլ մեր համար փակ էին, եւ դա կարող է ընկալելի լիներ Իրանի մասով, որովհետև որոշակի նաև խնդիրներ ունեցան Իրանի հետ հարաբերությունների մեջ։ Փորձեցինք Իսրայելի հետ հարաբերություններ ձևավորել, այդ դեսպանատունը բացել եւ տեսանք դրա հետևանքը, այդ դեսպանատունը չգործեց, այսինքն պատերազմի մեկնարկից անմիջապես հետո դեսպանը այդ կանչվեց եւ հիմա կարծում եմ անիմաստ է այդ ուղղության մասին ընդհանրապես մտածելը։ Ուստի Իրանի հետ մենք պետք է լինենք ընկալելի գործընկերներ, ակնկալենք այնքան ինչքան հնարավոր է, որ կարողանանք ստանալ Իրանի հետ հարաբերություններում, որովհետև երբեմն մեր պատկերացումները ավելին են, հա, ասենք, երբ մենք խոսում ենք Սյունիքի անվտանգության մասին, իհարկե այդտեղ Իրանը լուրջ գործոն է, բայց եթե լինի թուրք-ադրբեջանական ագրեսիա, պետք չէ հույսներս դնել Իրանի ներգրավվածության վրա, որովհետև ես զգում եմ նաև նման ակնկալիքներ կան մարդկանց մոտ, բայց ես կարծում եմ, որ դրանք սին ակնկալիքներ են։ Բայց չեք բացառում, որ հնարավոր է շահերի համընկման դեպքում համագործակցել Իրանի հետ։ Շահերի համընկում մենք միանշանակ ունենք, որովհետև ի վերջո թե Իրանի հետ հարաբերությունները, թե Ռուսաստանի հետ հարաբերությունները միմյանց չբացառող են։ Իդեպ բացառող են կամ որոշակի խոչընդոտող են Իրանի եւ ԱՄՆ-ի հետ հարաբերությունները։ Մենք անընդհատ նրբորեն շրջանցել ենք այդ եզրերը, հաշվի առնելով այն սահմանափակումները, ըմբարգունները, որոնք կային Իրանի նկատմամբ, բայց դրանք շատ նուրբ եզրեր են եւ շատ բան ստանալ այստեղ չեն կարող։ Դրանք հիմա թուլացվում են։ Դրանք թուլացվում են, դրանից պետք է օգտվել եւ խորացնել հարաբերությունները, բայց եւ այնպես հասկանում ենք, որ դրանք ունեն որոշակի սահմաններ, եւ դրա համար եմ ասում, որ աշխարհակահաղաղական իրավիճակը հիմա
տրանսֆորմացիայի է ենթարկվում եւ մինչեւ դա չստանա իր վերջնական տեսքը եւ պարզ չլինի թե ինչպիսի նոր իրավիճակում ենք մենք հայտնվել, նոր լուծումներ հաստատ չենք կարող գտնել։ Ինչ վերաբերում է Վրաստանի հարաբերություններին, նույն խնդիրը առաջացավ իրենց հետ, այսինքն սահմանները փակ էին եւ դա առնվազն ընկալելի էր այդ մասով, որ ռուսական զինտեխնիկան հազիվ է թողնային, որպեսզի մեր սահմանը հատվեր, բայց ցավոք սրտի մենք տեսանք, որ նաեւ հումանիտար աջակցությունները խնդիր էին առաջացնում եւ չէին կարողանում, չգիտեմ, տարական շտապօգնության մեքենաներ ստանալ, հասա բոլորս հիշում ենք։ Ուստի այստեղ եւս մենք Վրաստանի մեր գործընկերների հետ ունենք հարաբերությունների հստակեցման հարց, բայց մի բան ֆիքս ենք։ Քանի դեռ Վրաստանը ունի ստանալու ինչ-որ բան Ադրբեջանից, իսկ Հայաստանը այս կարգավիճակում թույլ է, որևէ մեկից նեղանալ պետք չէ։ Մենք անընդհատ այսպես նեղացկոտ պետության եւ հասարակության դեր ենք ստանձնում, բայց պետք է դա գիտակցենք կամ համակերպվենք, որ այդպես է։ Մեր գործընկերները այդպիսին են, այդպիսի մոտեցումներ ունեն, բայց որ ավելի լավ կլինի, կա աշխատենք այն ուղղությամբ, որ մեր հնարավորություններն ու պոտենցիալը մեծացնենք, որպեսզի մեզնից հարևան պետությունները ակնկալիք ունենան, որովհետեւ մենք դարձել ենք մի պետություն, որը հա ինչ որ սահմաններ ունի, ինչ որ անցուդարձ կա, բայց գործոն չի ինքը որպես այդպեսին, եւ մինչեւ մենք չդառնանք գործոն մի քանի կոմպոնենտներով, սա այսպես էլ կմնա։ Եվ Թուրքիայի հետ հարաբերությունների մասով մոտ ապագայում որևէ դիվանագիտական հարաբերությունների հաստատում կամ այլ հարաբերություններ տնտեսական պատկերացնում եք։ Կպատկերացնեի, եթե դրա համար լիներ բազմակողմ ակնկալիք։ Ինչու եմ այսպես ասում, որովհետև հիմա ինչու են շրջանառում եւ խոսում Մեղրիի միջանց հասկացության մասին, որովհետև թուրք-ադրբեջանական այդ միասնությունը ասում է, մեզ պետք է ընդամենը կապը Նախիջևանի հետ, տվեք մեզ մեր միջանցքը։ Մինչդեռ մենք ասում ենք, որ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ հստակ նշված է, որ դա պետք է լինի կապերի ապաշրջափակում, որը ենթադրում է ապաշրջափակում ոչ միայն Ադրբեջանի հետ, Նախիջևանի հետ, այլ նաև Թուրքիայի հետ։ Բայց իրենք ասում են, մեզ պետք չէ նման ապաշրջափակում, կամ եթե նույնիսկ մենք համաձայնենք, ապա դուք պետք է ընդհանրապես ձեռք քաշեք Արցախի կարգավիճակից, հա։ Այդ ինչու է հիմա խոսվում, որ պետք է սահմանազատումը, ճշգրտումը սահմանների հստակ իրականացվի, որպեսի տարածքային ամբողջականության չակերտավոր տարածքային ամբողջականության ճանաչում Ադրբեջանի Հայաստանի կողմից իրողություն դառնա։ Եվ եթե մենք ասենք, որ համաձայնենք ձեր բոլոր պայմաններին, բնականաբար ինք դեմ չեն լինի նաև բացելու սահմանները։ Սա մեծ գին է, ծանր գին է, որը ես կարծում եմ, որ մենք վճարել չենք կարող, եւ նաեւ այս իրավիճակում բացել սահմանները Թուրքիայի հետ կնշանակի կանգնել մի շատ ու շատ խնդիրների առջև, որոնց մենք այս պահին էլ պատրաստ չենք։ Որ դեպքում կարող ենք ասել, որ մենք պատրաստ ենք դրան, երբ անվտանգային խնդիրները լուծված կլինեն։ Այն դեպքում, երբ դա չլինի Արցախի եւ Արցախի ժողովրդի անվտանգության գնով, այսինքն պարզե, որ եթե մենք մեր հավակնություններից Արցախի ժողովրդի անվտանգության հրաժարվենք, իրենք կբացեն սահմանները, այդտեղ չբացելու շատ բան չկա, բայց դա այդ գինը մենք վճարել չենք կարող, ուստի քանի դեռ իրենք կապում են այս հարցերը միմյանց հետ եւ ակնկալում են, որպեսզի մենք հրաժարվենք Արցախի հարցից, ապա մենք դրան գնալ չենք կարող, եւ սա այսպես էլ կմնա եւ կշարունակվի, եւ կրկնում եմ, իրավիճակը կփոխվի, երբ արդեն աշխարհակահաղակական իրողությունները այլ կլինեն։ Ես հասկանում եմ, որ անհույս բան եմ ասում, որովհետեւ շատ բան եւ ամբողջությամբ իօքուտ մեզ փոխվել չի կարող, բայց այսպեսին են տարածաշրջանային իրողությունները։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ինֆոկոմի տաղավարում հյուրընկալել էինք Լուսավոր Հայաստան կուսակցության պատգամավորության տեխնացու Դավիթ Խաշակյանին։ Հետևեք մեզ Telegram-ում, YouTube-ում եւ Facebook-ում։